Երաբլուրի զինվորական պանթեոնում խոնարհված է ազգային դրոշը, երիզված սև ժապավենով, սկի նշան է դեկտեմբերի 19-ից ռազմական գործողությունների ավարտի 40-րդ օրվանից Հայաստանի Հանրապետությունում և Արցախում երորիա սուք է։ Կիրակի օրը վաղ առավոտյան զինվորական պանթեոն այցելեց Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը եպիսկոպոսական դասի ուղեկցությամբ, հոգևոր դասը հայոց հովվապետի առաջնորդությամբ, նախ ծաղկեպսակ տեղադրեց հերոսներին նվիրված հուշակոթողի մոտ, հոգևոր հայրերը աղոտ քնչեցրին իբրև խնկարկվող հիշատակի ձեզ։ Քրիստոս որդիաստուծո անոխակալ և բարեկութ, գտա արարչական սիրովդ, իհոգիս համորեն ննջեցելոց ազգիս հայոց, և սարավել հիշյատեր, սոգիս հայք կաջորդյած, զինվորած և զորա հրամանատարած, որ ետուն ըսկյանս յուրյանց, ընթացս արցախյան պատերազմի, Վասն պաշտպանության հայրենյաց, իշյա հավուրմեցի գալստիան արքայության քո, առարժանի ողորմության, քաբության և թողության մեղած, դասավորյալ բայձարացոն ցուրպս քո աչակողմյան դասուն, զիդու ես տեր և արարիչ ամենեցուն, դատավոր կենդանյայց և մերելոց, և քեզ վայելե փառք, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, Ամեն։ Խոնարհումի և խնկարկման օրեր են, այստեղ ծանր է անգամ սովորական օրերին, հիմա առավել ևս։ Պանթեոնում Արցախյան ազատամարտում զոհված զինվորականների մարմիններն են ամփոփված, չընդհատվող պատերազմի պատճառով այժմ մի ամբողջ նոր հատված է ավելացել, որտեղ զոհված հարյուրավոր հայորդիներ են հուղարկավորվել։ Թարմ շիրիմների մոտ, չնայած վատ եղանակին, վշտահար մարդիկ են։ Վեհապար հայրապետը և եպիսկոպոսները նույնպես այցելեցին նահատակված տղաների գերեզմաններին, սկացին կիսատ մնացած կյանքերի համար, աղոթեցին, որպիսի նրանց հոգիները հանգստություն և խաղաղություն գտնեն։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական Կյանք։